Հերեբունի ոստիկանության բաժանմունքում վերջիններիս նկատմամբ կիրառվել է բռնի ուժ, հայհոյանքներ եւ ըստ էության խոչընդոտել են իրենց մասնագիտական գործունեությանը։ Ես ուզում եմ տեղեկացնել եւ կրկին անգամ հայտարարեմ, որ Փաստաբանների պալատը ամենայն ուշադրությամբ եւ հետեւողական է լինելու նմանատիպ բացասական երևույթներին։ Այս երևույթները մեր համար անընդունելի են եւ ըստ էության որոշ պաշտոնատար անձինք, որոնք որ նաև աշխատում են ոստիկանության համակարգում, մոռանում են, որ Փաստաբանը ունի բացառիկ առաքելություն, այդ առաքելությունը երաշխավորված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ։ Ես դետալների մեջ այս պահին չեմ մտնի, ուղղակի կհայտարենք հետևյալը, որ մենք իրականացնելու ենք ամեն ինչ մեր գործընկերների խախտված իրավունքները պաշտպանելու համար եւ առհասարակ Փաստաբանական ինստիտուտը պաշտպանելու համար, որովհետեւ այս երևույթները ստվերում են Փաստաբանական ինստիտուտը։ Շնորհակալություն, ես խոսքը փոխանցեմ պարոն Զորաբյանին եւ այնուհետեւ մեր գործընկերներին։ Ողջունում եմ ձեզ, սիրելի գործընկերներ։ Երևույթը ինչու է անհանգստացնում, մենք երկար տարիներ նման միջադեպի հետ չենք առնչվել։ Այսինքն պատկերացրեք, հիմա մեր գործընկերները բնականաբար որքան թույլատրելի է մանրամասնությամբ կներկայացնեն, բայց անչափահասներին ծեցի ոստիկանների կողմից ծեցի ենթարկելու այդ փաստով իրենց վերման ենթարկել անչափահասներին եւ մեր գործընկերները գնացել են անչափահասի առերեսմանը, որը պետք է առերեսվեր ոստիկանության այդ օպեր աշխատողի հետ։ Եվ պատկերացրեք, Երևանի ոստիկանության բաժնում այդ իրենց այդ ոստիկանների ներկայությամբ հոգեբանական ճնշում են փորձել գործադրել փաստաբանների նկատմամբ, փաստաբանին ծաղրել են այդ առերես հարցակնության ժամանակ, հետո էլ պրովոկացիայի արդյունքում դուրս են հանել եւ փաստաբանի միջանցքում այդ ոստիկաններով հարցակվել ծեցել են։ Ծեցել, հայել, մյուս փաստաբանը դուրս է եկել այդ ձայների վրա, նրան են սկսել ծեցել, հայել եւ բնականաբար երեք նաեւ փաստաբանի պալատ նախագահն է գնացել այդ դեպքի վայր, տեղում փորձել են արդարանալ, որ փաստաբանը ինչ-որ վիրավորական խոսք է հնչեցրել, դրա համար ըստ իրենց իրենք իրավունք ունեն պատժել։ Նույնիսկ եթե ցանկացած իրավիճակում, եթե ընդունենք իրենց ասած, ընդունենք, այո, փաստաբանը վիրավորական խոսք է ասել ոստիկանին, հարգելներս, դրա համար կա փաստաբանների պալատ, որտեղ կարող են իրենք դիմել, լավ, եթե անձագործություն է պարունակում մեր գործընկերոջ առարկայի, վերջո կա քրեադատավորական ընթացակարգ, ինչը նշանակում փողոցային հասկացողություններով փաստաբաններին ծեցել։ Սա անընդունելի առարկ է եւ ես կոչ եմ անում ոստիկանության պետին, ներքին գործերի նախարարին արագ միջոցներ ձեռնարկել այն բոլոր ոստիկանները, որոնք ներգրաված են եղել այդ ծեցելու գործընթացի մեջ, նրանց կոնկրետ պետք է գնահատական տրվի նրանց առարկին, քրեայրավական գնահատականից զատ նրանք պետք է առնվազն նրանց լիազորությունները կասեցվի, նրանք չեն կարող ոստիկաններ լինել։ Պատկերացնեք մեր վիճակը, փաստաբանը, որը երկար ժամանակ կրթություն է անցնում, մասնագիտական հմտություն է ստանում, որպեսզի քաղաքացուն պաշտպանի, այսօր ինքը պաշտպանության կարիք ունի եւ ոստիկանների կողմից կարող է այսպես բիրտ ուժի թիրախ դառնալ։ Սա շատ կարեւոր հարց է փաստաբանական ինստիտուտի համար եւ ասեմ, որ մենք տրամադրված ենք այս հարցով, այո, ամեն ինչ ձեռնարկել, որպեսզի մեղավորները պատասխան տան։